6:50-ի կողմերը բան արդեն ու տեղի է ունենում արդեն այդ բենզինի պահեստի պայթյունը։ Ես պահի տակ չեմ գիտակցում ինչ է կատարվում, չեմ իմացել, որ կարող անա տենց արդեն դժվար բան լինի, դժբախտություն տեղի ունեցած լինի, փոսի մեջ եմ ընկնում ու արդեն մարդիկ դե ցավից ձեներին հանում, արդեն չեն կարողանում արդեն այդ ցավին դիմանան, քաոսային վիճակ էր, ամեն ձևի բան տեսել եմ, բայց այտենց բան կյանքում ես երևի թեկուզ օրինակ կինոյի մեջ այտենց բան ես չեմ տեսել, էլ ընդհանրապես։ Ես չէի պատկերացնում, որ կարող է դերից ես էլ դուրս գայ, էլի, ընդհանրապես չեմ պատկերացրել։ Արդեն այն ցավը արդեն եկել է հասել արդեն ինձ էլ, արդեն որ գիտեմ, պիտի արդեն ես էլ վառվեմ ու պրծնեմ, էլի, սենց։ Պահի տակ ասում, Տեր Աստված, խնդրեմ մի քիչ շուտ բան արա, որ շուտ մահանամ, էլ արդեն ցավը չզգամ էլի մեջս։ Փորձում նորից առաջանամ, էլի չեմ կարողանում, գցում եմ գետնին։ Այդ պահին մտածում եմ արդեն, որ արդեն վсё, ես արդեն մահացել եմ, պիտի մնամ ստե, էլի։ Ու այդ պահին աղջկաս աչքի է գալիս, ասես, դիմաց, սենց գալիս է դիմացս, մտածում եմ, ասում, չէ, մեկ այս պիտի այնց անեմ, որ անպայման պիտի հաղթահարեմ, դուրս գամ ստերից։ Առաջանում եմ այդ բանի տեղով արդեն շատ դժվարությամբ էլի, երևի մին 3 մետր բարձրության վրա։ Թե ոնց եմ դուրս գալ այդտեղից, մինչև հիմա չեմ կարող պատկերացնել։